Իրանը վերջին 60 տարվա վատագույն երաշտի մեջ է։ Իրավիճակն այնքան վատ է, որ տեսանելի է տիեզերքից։ Արբանյակային լուսանկարները համեմատած մեկ տարի առաջվա հետ ցույց են տալիս, որ լճերն ու ջրամբարները կտրուկ ցամաքում են։ Իրանի հյուսիսարևելքում գտնվող Ֆարիմանի ամբարտակի այս լուսանկարները ցույց են տալիս, որ ջրի աղբյուրներն ամբողջովին չորացել են։ Մայրաքաղաք Թեհրանից արևելք գտնվող Լաթյան ամբարտակի ջրամբարն էլ է դատարկ թվում։ Իրանն արդեն 5 տարի է տառապում է անբավարար տեղումների պատճառով, սակայն որոշ փորձագետներ պնդում են՝ ռեսուրսների վատնումն ու սխալ կառավարումը, հատկապես գյուղատնտեսության ոլորտում, նույնպես նպաստել են ճգնաժամին։ The issue of mismanagement. Սխալ կառավարման խնդիրն իրական է։ Նման խնդիրը մեկ գիշերվա ընթացքում չի ստեղծվում։ Այն տասնամյակների սխալ առաջնորդության, հեռատեսության և պլանավորման խնդիրների հետևանք է, և ոչ միայն ջրային, այլև մյուս ոլորտներում, որոնց հետ ջրային ոլորտը փոխկապակցված է։ But the other sectors that the water sector is interconnected with. Իշխանություններն արդեն հայտարարել են մի շարք քաղաքներում ջրի չափաբաժին սահմանելու ծրագրերի մասին։ Նախագահ Փեզեշքյանը զգուշացրել է, եթե երաշտը շարունակվի, մայրաքաղաքը կարող է տարհանվել։